Այժմ մեր հյուրն է Բուրջ Ամուդի փող քաղաքապետ Ջորջ Գրիգորյանը, որն էլ պիտի զրուցենք քաղաքապետական խորհրդին մեկ դարվան աշխատանքներով մասին։ Բարև Ջորջ։ Բարև ուրեմն։ Անցյալ դարվան գործունեությունը, եթե IMD ունինք, ամենեն նշանակալիցը ձեր քաղաքապետական խորհրդին գործունեության մեջ ինչ է։ Ընկերային կրթական մարզի մեջ, թե պարգավաճման, թե ենթակառուցներուն օրոգության։ Իրականության մեջ կդժվարանամ մեկ աշխատանքը մատնանշելու, իբրև կարևորագույնը կամ ամենեն հատկանշականը, որտեղ խորքին մեջ նույնիսկ ամենեն աննշան աշխատանքը ինքնին ժողովրդին համար չնկատվող, չտեսնվող աշխատանքը ինքնին մեծ պատրաստություններ, նյութական մեծ միջոցներ և աչալուրջ հսկողություն, կորզատրություն, դժվար պայմաններում մեջ։ Եթե կուզես պզդիկ օրինակ մտամ, եթե նկատեցիք, վստահ նկատեցիք, վերջին դարիներում Բուրջ Ամուդի մեջ ողողումներու հարց չի պատահիր, նույնիսկ հորեքին դեղադարապի ադեն, մինչ այդ մերձակա շրջաններուն մեջ գպադահի, ամենեն արդիական, ամենեն ճագերդյալ հարուս շրջաններուն մեջ։ Ադիկա ասան կբանցիկ ծևով, ընտացիկ ծևով մեր ուշատրության արջև ենք անցնի, կամ չենք նկատերալ, բայց ադիկա ինքնին վիտխարի աշխատանք կենտատրել։ Լավ, անցնինք ենտագարյուշներով, սկսինք ենտագարյուշներեն, կանի նշեցիք այս բարական, ինչպես կծրակրեք ենտագարյուշներով աշխատանք, ենտագարյուշներով օրինակ համար գոյուղիներու մաքրություն և այլն և այլն։ Հիմա ենթագարույցը նված կան դասնամյակ մը առաջ ամպողջովին վերանորոգված է, չսելու համար նորը գարուցված է, բայց ատ ենթագարույցը բահբանելը, ձարայելու և անթերի ձարայելու վիճակի մեջ բահելը մեծ աշխատանք է։ Օրինակ, քիչ առաջ գոյուղներուն մասին կխոսեինք, Բուրջ Ամուդը իր շրջակա շրջաններուն, ներծակա շրջաններուն համեմատ ավելի ծած է, ամբողջ անցրևը և գոյուղիները և ապագանած ջուրը բոլորը գոհոսին դեպի Բուրջ Ամուդ, որ ադոր բերմամբ մեծ կլահավանականությունը, որ հորթին հակառակ ադոր եղած ենթագարույցը, որ պոմպերու միջոցով այդ ամբողջ ցանցի ջուրը և դեղադարապներու բարակային այդ մեծ քանակությունը քաշելով գմղե դեպի ձով և առաջ կգարնե ողողումներուն, այդ համագարկը ասենք, որ թե խողովակներն է, որ մնային մակրության կգարոդին, ոչ թե միան ծմերնամուդին, ինչպես կարծես շրջաններ կփորձեն ընել և աղետներու կբադային քաղաքացիներուն համար, պոմպերը մնայուն չխանկարվելու, ոչ թե խանկարվին և նորոգվին, այլ խանկարումին առաջ կարնեն, որպեսի որևէ նեղություն չբաջարվի քաղաքացին, ասիկա 12 ամսվան վրա երկարող աշխատանք է։ Շատ լավ, հիմա հայտնի է, որ Բուրջ Ամուդի տարածքին գետնական շրջաններում մեջ, շուկաներում մեջ ինքնաշարժներու գարադան խնդիրը կրետե լուծված է, որովհետև այդ գործիքներու սարքերու միջոցով քաղաքացին գրնայ առավելակոն 2 ժամ իր ինքնաշարժը ուզած տեղը կանգնեցնել։ Վերջերս նաև Արաքս մայր շուկային մեջալ նույն դրությունը պիտի հաստատվի, ինչ առավելություններ ունի այս դրությունը։ Ընդհանրապես հիմա Բուրջ Ամուդը, Բուրջ Ամուդի թաղերու մեծ մասը գարուցված է և իր այժմու պատկերը և վիճակը ստացած է նախքան շինությանց օրենքներու և քաղաքաշինության հատուկ օրենքի տանձին մոդոնի որդեգրումը։ Ստեղծված զգացությունը այն է, որ ունիս նեղ թաղեր, շատ խիտ և սեղմ շենքեր և ասոնք չեն գրնար ընգալել, ընդունիլ այն մեծ թիվը ինքնաշարժներու, որ վերջին 20 ամյակներուն այլևս երկրին մեջ իրականություն դարձավ։ Ազգացության թիմաց երկու ընդրանք ունի՝ ճամփաները լայն ցնել և շարելու, ինքնաշարժները շարելու հատուկ դեղեր ստեղծել, բայց այդ բարակային եղած շենքերը պիտի փլես, ադալ ամայի շրջանը չէ, ինչպես գետրոնական շուկաները հետ պատերազմյան շրջանին կարելի էր փլել և նորը շինել և ուզած ձևով ծրագրված, բայց այդ հոս կարելի չէ, տասնյակ հազարավոր բնակչություն կատուներուն մեջ, այդ շենքերուն մեջ և աշխատադեղին էր։ Երկրորդ ընդրանքը հնարավորին սահմաններուն մեջ այդ դժվարությունները մեղմացնել։ Այս դժվարությունները մեղմացնելու միջոցներ են մեկը, առաջինը քաղաքապետարանի գարուցած կամ բացած հանրության արջև պարկինգն է, որ մեր շրջանի բնակչությունը գիտե, որ ընթացիկ սագերեն ավելի բագաս կկանցե։ Երկրորդն էլ պարկմետրն է, պարկմետրը առավելապար արևդրական շրջաններուն հարմար է, այն իմաստով, որ երբ որ հոն շարելը արդոնված է ընդհանուրին, գրնա ոմն, մի ոմն շարել իր ինքնաշարժը 8 ժամ հոն,
Ասիգա հարց չստեղ ձեր։ Երկու ինքնաշարժ, 10 ինքնաշարժ, 50 ինքնաշարժ, ոնց կշարժվին եւ կմնան։ Հաջախորդը որ արևդուրի համար գուկա բուրջամուտ, դեղ չունենա շարելի, կամ հերավոր պարկինգին մեջ պիտի շարե եւ երկար հերավորությունը պիտի գալ։ Ասիգա հնարավորություն կստեղծե ինքնաշարժներու անընդհատ շարժումի, շարված ինքնաշարժներու։ Մերուկա քիչեթ մյուսը գելել է անոր կանիմը վարգյանվան կորձունի դեղը գտնե հիմա վերջին շրջանին եթե նկատեցիր նախ հաջախորդները եւ արևդրականները որոնք կարգմը տաղերում մեջ սկիզբ պտշկող էին հիմա ադոր փարիկները դեսնելով շնորհակալություն կհայտնենք որ թե ոս բարդ կը նշել բզդիկ մարամասնությունը այդ պարկմետրները ճիշտ է քաղաքապետության թիմումով է եւ խնդրանքով է բայց անոնք քաղաքապետության ենթակա չեն անոնք երթևեկի եւ ինքնաշարժներու հարցերու Ռոնագան Վարշչյան, ասին հայ ատանզիմ Սեյրուել Էլիետ, ներքին գործոստ նախարարության աս Վարշչյան ենթակա։ Այո, քաղաքապետության ենթակա։ Գործակցապար։ Շատ գործակցապար։ Բուրջամուտի քաղաքապետությունը նաև անցնող դարվան ընթացքին բազմատիվ ծերնակներով եւ գործունեություններով գործակցության զանազան ծրագիրներ մշակեց եւ գործածեց այլ քաղաքներով հետ։ Ինչ ունի սելի գասմասին։ Եթե գուզես աս բաժնին անցնելը առաջ շինարարական եւ ենթակառույցի վերաբերյալ բզդիկ մարամասնությունը պետք է նշել կեմպին հարցը, Սենժակի հարցը։ Աս ծրագիրը նախորդ քաղաքապետական խորհուրդը արդեն որտեգրած, մշակած իր բոլոր նախապատրաստությունները եւ մարամասնությունները ծրագրած էր եւ աշխատանքի է սկսած էր քաղաքապետությունն բոլորովին անկախ պատճառներով այսինքն pedagan բյուրոկրատի տիվանագալության հարցերուն վերաբերյալ թադական հարցերու վերաբերյալ ուշացումներ եղան այժմ արդոնակիրն ալ ստացված է եւ հիմա նվազուրտ տեղի ունենա որբեսի գաբալարումը ստանցնի այդ շենքերու շինությունը շուրջ 200 ընտանիքի շատ հարմար քիներով բնակարանի մասին կխոսենք կոր դասնյակներով վաճառադուներ որոնք գործի հնարավորություն պիտի ստեղծեն եւ բազմահարգանի պարկինգ քիչարացվան մեր հարցը Կանով արդակին նախ ներքին եւ արդակին գոմերու հետ կորձակցության ձիրեն ներս մեր մեծած աշխատանքներուն Լիբանանի գետրոնական իշխանություններուն այդ իշխանություններու դարբեր մարմիններուն եւ այլ քաղաքապետություններու եւ միջ քաղաքապետական գազմագերպություններու հետ մեր կորձակցությունը սովոր միշտ լավ եղած է եւ ապա փոխաթար ծապար օգտված ենք թե մենք թե մեր կորձընկերները Այս տարի աս ձիրեն ներս 3 հատկանշական բանկը ծերնարկ կա միջոցառում կա առաջինը Նիս Կոտդազյուր շրջանի քաղաքապետության հետ համացանությունը որը ստորագրեց քաղաքապետ Բարոն Անդրանիկ Մսելյանը աս համակորձակցության շնորհիվ այդ քաղաքապետությունը գնահատեսվի որ բուրջամուտի օկտագարը ապագանոց ճյուրի զդման եւ այդ ճյուրը միջավայրին եւ բնակչության նվազագույն ոչ թե նվազագույն զերո վնասով ձով հասնելու միջոցներում ուսումնասիրության վերաբերյալ։ Երկրորդը եղավ Կերմ Վիեննայի արտի արհեստագիտության համալսարանի եւ ԼԵՅ համալսարանի հետ կորձակցությամբ Բուրջամուտի քաղաքաշինության եւ այդ քաղաքը զարգացնելու շինարարական իմաստով առանց եղածը կանտելու այսինքն ծրագրումը ըլլա այս քաղաքը զարգացնելու քիչարաց ճամփաները կամ բնակարաններու դակնաբը աս բոլորը առանց կանտելու եւ նորը շինելու կամ նվազագույն վնասով եղած բնակչության վերաձրակումի աշխատանքներ իսկ երրորդը ուսումնասիրական աշխատանք դարձավ Բուրջամուտի տաղամասերեն Մարաշին մեջ այդ շրջանի մանրամասն գարիկներում ուսումնասիրության ազգագրական դնդեսական գարույցներու ենթագարույցի ամեն իմաստով վիճակը ուսումնասիրում։ Շատ արագ ակնարկ մնան դենք վերջին շրջանին ազգաղանդի եւ ամանորյան շրջանի քաղաքապետական խորհրդի կորձունեության ընկերային երեսի մասին, որտեղ արդեն ժամանակը գսահի։ Եվ ուրեմն նախ աս վերջին շրջանը եթե որսիր հիշեցի այն աղմուկը որ բարձրացավ Բուրջամուտի մեջ կամ Բուրջամուտի մասին վիճակը կանոնավորելու աշխատանքին գծով իսկապես մեր բնակչությունը դժգոհ էր եղած վիճակեն այդ վիճակին դարման գուզեր եւ քաղաքապետությունը շրջանի ու աստեցիկ ուժերուն հետ համախորուրդ այդ աշխատանքին սկսավ եւ այդ աշխատանքը ամանորին աստոնական շրջանի ավարտին պիտի շարունակվի հարցաթերթիկներ պիտի բաժնվին ժողովրդին ուսումնասիրություններ պիտի ըլլան եւ աբորինի գացություններուն լավագույն լուծումը պիտի դրվի։ Այո։
Իսկ ամանորի շրջանին քաղաքապետարանը ամբողջ տարվա ընթացքում շրջանի բոլոր միություններուն անխդիր թե նյութական, թե բարոյական, թե լոգիստիկ օժանդակությունը դրամատրը։ Իսկ ամանորը հադուկ արիթն ոլլալով բազմաթիվ շուրջ 8 ցերնատներ եւ միջոցառումներ դեղ ունեցան։ Առաջինը շրջանի եւ մերձակա շրջաններու դպրոցներուն, բոլոր դպրոցներուն անխդիր առաջինեն 6-րդ աշակերտները հրավիրվեցան ուկրաինական քաղարվեստական հանդեսիմը, ելույթիմը։ Այո։ Երկրորդը եղավ նվերներու ծրվումը, պաշխումը, որ արդեն ավանդության գարկի անցած է մանգաբարձերուն, մանգամսուններուն եւ բուրջամուտի մեջ անցորդներուն, շուրջ 8000 նվեր ասենք։ Ձերերու ծերնարգերու գաղանդ եւ այլն եւ այլն եւ այսպես շարքի երկար է եւ ամանորյան ջոխ մտնորդի մեջ ամեն ոք իստացավ այն դպավորությունը, տրական եւ իրական դպավորությունը, որ քաղաքապետական խորհուրդը քաղաքացիներուն կողքին է եւ այդպես էլ պիտի շարունակի եւ այդպես էլ գրնալալ ու ուշպանը չի գրնալալ։ Մեր գարելին ունենք, հուսամ ավելին ալգարելի բլան։ Շնորհակալություն գիտի այդնեմ Ջորջ Գրիգորյան, Բուրջամուտի փող քաղաքապետ, այս արագ, բայց շատ կարեւոր դերակցություններ ունեմ։ Շնորհակալություն ցեզի, բարձր ներկա։